չունենալով որևէ խոսույթ, իրենք դիրքավորվում են եկեղեցին փրկիչների մեջ, այլ չգիտեմ, ուղղակի եկեղեցու ներկայացուցիչները կուզենան նման փրկիչներ ունենալ, որովհետև իրենք իրենց հետագծով, իրենց վարքագծով կան այնտեղ ուժեր, որոնք որ իրենց համայնքի ղեկավար եղած կառավարման տարիներին, չգիտեմ, խայտառակ վատ ձևով են համայնքը ղեկավարել եւ ընդամենը համայնքների խոշորացումը փրկել է այդ համայնքի բնակիչներին իրենց այդ օրվա իշխանությունից, իրենք ասում են եկեղեցին ենք մենք փրկում եւ այլն բան, նույն համայնքի ղեկավար աշխատած մարդը, երկար տարիներ Ծաղկունք գյուղի գյուղապետ աշխատած մարդը, ում աչքի առաջ գյուղապետարանի դեմ դիմաց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին 19-րդ դարի փլվել, շարունակում էր փլվել, փլվել, ինչ քայլեր է ձեռ, թող այդ հարցին պատասխանի, ինչ քայլեր է ձեռնարկել։ Օրինակ, ես եւ մեր համագյուղացիները իմ հայրենի Արագած գյուղում համախմբվել ենք եւ միասին վերականգնել ենք 19-րդ դարի Սուրբ Ստեփանոս եկեղեցին, որը հիմա գործում է, ժամանակին չէր գործում։ Տանիքը փլուզվել էր եւ այլն եւ այլն։ Իսկ հիմա դա գործում է, որտեվ մենք որոշել ենք մեր համագյուղացիներով եւ բոլորով միասին վերականգնել ենք այդ եկեղեցին։ Իսկ ինքը որպես համայնքի ղեկավար ինչ քայլ է ձեռնարկել իր աչքի առաջ փլվող եկեղեցին վերականգնելու կամ, չգիտեմ, որևէ քայլ ձեռնարկի դա գործելու հետ կապված։ Բացարձակապես ոչ մի քայլ կամ զրո քայլ, ու այսօր խոսում են եկեղեցին փրկելուց։